Փրի աշխատանքը, ամեն մի հարցունի մեկ պատասխան, ընդհանրապես ցանկացած ֆիլմում ինչ ասվում է ձեզ և դա շեշտում, որ հետագայում ուշադրություն դարձրեք դրա վրա, դա այդպես է լինելը, մի թղթի վրա գոնը գրեք մի երկու բառով, ինչ է ասված, ինչ են անելու այն սրիկաները, որ Հայաստանին ընդհանրապես սպասում է։ Այսօր բացատրեմ այս մի դրվագը, մի դեպքը, որը շատ ցավալի հետևանքներ է ունենալու և ինչ է կատարվում իրականում։ Դիտարկեք այս ամենը և հասկացեք։ Փրագործը, Լևոն Տեր-Պետրոսյան կոչված այս թուրքաջհուտ տականքը, եթե նայում ես նրա դեմքին, նրա մարմնին, նրա ամեն ինչին, հայկական ոչինչ չկա նրա մեջ։ Միայն մայրը եղել է կարծես ինկուբատոր բերել է այս սրիկային, իսկ ինքը ընդհանրապես գլխի ձևով, մարմնի կառուցվածքով, քիթ, բերան, աչքեր լրիվ նման է թուրքի, և ինքը իրոք ազգությամբ թուրք է։ Երբ նայում ես, թե նա ում է բարձրացել, ինչ է բարձրացրել, դա այն ամենասրիկա խաղն է, որ ոչ ոք, ով գնաց Լևոնի ջրերով, չհասկացավ, որ միտեղ այդ ջուրը հենց Լևոնն է փակելու և ավազների վրա սատկելու են։ Եվ այսօր բացատրեմ այդ դեպքերից մեկը, որը փորձեք հասկանալ։ Ինչպես նախորդ ֆիլմերում, ֆիլմերից չեմ հիշում, որում մի քանի ֆիլմում նշել եմ, Նիկոլի դնելը այս պահին Լևոնի համար այնքանով էր ձեռնտու, որպեսզի ոչ միայն Նիկոլը հողերը հանձնի, նաև հայ և Հայաստանից կողացած բոլոր սրիկաների գումարները հետ բերի ոչ թե Հայաստանի գանձարան, պետական գանձարան, այլ Լևոնի գրպան է, մի թուլափայել Նիկոլին լինի։ Եվ Նիկոլը ցանկացած գումարի դիմաց, ցանկացած սրիկայության ընդունակ է, բացի այդ կարտերը Լևոնի ձեռքն է, ինչպես հրահանգում է, այնպես էլ Նիկոլը վարվում է։ Եվ այստեղ այն մի սրիկային, որին նախորդ ֆիլմում մոռացել էի, Սասուն Միքայելյան կոչվածը, որի զորքը և ինքը այդպես էլ դուշ չեկան, և նույնպես գնդակարության օդված է հասնում նրան։ Այժմ այս մասին, որը նշված է Փրի աշխատանքը, որպեսզի հասկանալի լինի բոլորիդ։ Գալուստ, երբ որ Լևոնին հարցնում էինք, թե ինչի Բաքվի ԿԳԲ-ի անդամներ Ռոբերտ Ումուդովին և Սերժ Նարիմանովին բերեցիր, նա պատասխանում էր, որ բերեցի միասին կառավարեինք երկիրը։ Կարծես ինքը մեռած լեզուները սովորող Պարտվենի շշում խեղդվող 4 ռուբլիանոց վերնաշապիկով և սանդալներով Լևոնը այնքան արժաներ և իրեն նման արժանիներ էր Բաքվի ԿԳԲ-ի անդամների բերում էր Հայաստան։ Բայց նա ոչ թե Բաքվի ԿԳԲ-ի անդամների բերում էր Հայաստան, նրանք իր աչքի լույսն էին, այլ նրանց բերելուց հետո այնպես օգտագործեց նրանց, ճիշտ է նրանք գումարները տարան, իսկ նրանց այնպես օգտագործեց, որ հայաստանցիները ատելությամբ սկսեցին տրամադրվել թե Ռոբերտ Ումուդովի, թե Սերժ Նարիմանովի, ինչպես նաև Արցախի հանդեպ մեծ մասը, այդպես էր տրամադրված, որ ես ինչ է կատարում, մենք Արցախին փրկեցինք թուրքերից, Արցախի լակոտ լուկուտը եկել մեզ Հայաստանում կեղեքում ոչինչ ասնում է։ Եվ պատահական չէ, որ հենց Լևոնը ինքը և մի քանիսը շեշտում են, որ Ռոբերտ Ումուդովը որքան գումարներ է տարել Հայաստանից։
Բայց այս օրերին Հայաստանում կատարվում է մի շատ հետաքրքիր բան. Նախ հիշենք հոկտեմբերի 27-ը այս ազնվորություններին, որոնց այդպես էլ ոչ մի պարզաբանում չի տրվում, թե պատճառը ինչն էր, որ Նաիրին սրանց այս մարդկանց ոչնչացրեց. Այս մարդիկ որքան էլ վատը լինեին, նրանք Հայաստանի արդյունաբերությունը և Հայաստանը զարգացնելու էին. Միայն այդքանը կարող եմ ասել. Չեմ կարող ասել սրա մասին, որը հայոց զորքին արդեն գանձակի մոտ թույլ չէր տալիս գանձակ մտնեն, երբ որ թուրքերը փախել էին. Դրանից հետո մեր գանձակի հայերը հեռացան այնտեղից. Եվ մի քանի սրիկայություններ, որ նա կատարել է. Բայց այսօր այդ մասին չի խոսքը. Ճշմարտություն է, եթե Պուտիններ կամ Ռոբերտ Քոչարյաններ հրահանգը տվել, որպեսզի այս 8 հոգուն ոչնչացնեն, ապա Ռոբերտ Քոչարյանը 97 թվականից մինչև 2008 թվականը 11 տարի ժամանակ ուներ. Նա կարող էր Նաիրին այնտեղ վերացնել, Նաիրիի ընտանիքը և այդպես հետքերը անհետ կորչեին. Բայց ինչի Ռոբերտ Քոչարյանը դա չկատարեց և մինչ օրս Նաիրին գտնվում է Բերդում. Դիտարկենք հաջորդ ձեր չիմացածները, որպիսի ամբողջը միասին վեր լուծենք. Երկու սրիկա, երկու եղբայր. Երկուսին էլ բերել է Լևոն Տեր Պետրոսյան կոչված տականքների տականք. Նիկոլը 3 այցելել է Ռոբերտ Քոչարյանին. Հայաստանի վարչապետը այցելել է Ռոբերտ Քոչարյանին. Ինչպես 16 թվականի խայտառակ պարտությունից հետո Սերժ Նարիմանովը գնում էր Լևոն Տեր Պետրոսյանի տուն շախմատ խաղալու. Այստեղ դրությունը այլ է. Ինչ է Նիկոլը գնում Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպման Ռոբերտ Քոչարյանի տուն. Նշեցի այս ամենը, նաև նշեցի այս ամենը. Եվ որպեսզի իմանանք ինչ էր գնացել, նախ այս մասին նույնպես պետք է ծանոթանալ. Համաներում Նաիրին. Նիկոլ Փաշինյանը ցանկանում է համաներում շնորել Նաիրին, Նաիրի Հունանյանին, որը 8 զոհերի հեղինակն է, որին սովետական թե հայկական բանտերում, գիտենք ինչ տանջանքների են ենթարկում, 12 րոպեում նա կասեր իր պատվիրատուների անունը. Բայց մինչ օրս նա գտնվում է Բերդում և այդ մասին լռություն է. Ինչ է համաներում, շնորում և միևնույն ժամանակ այս է կարևորը. Լևոն Տեր Պետրոսյանի փոքր Լակոտը գնում է մեծ Լակոտի հետ հանդիպման մեծ Լակոտի դաչը Սևանում։ Եվ այստեղ նրանց խոսակցությունը, մոտարապես տևած 18 րոպեանոց խոսակցությունը, բացատրեմ, թե ինչ է կատարվել։ Քանի որ Նիկոլը և նաև Լևոնը մի քանի անգամ շեշտել են, իպր Ռոբերտ Քոչարյանը Հայաստանից տարել է 5 միլիարդ, բայց ավելին է տարել, 20 միլիարդից ավելի գումար է տարել, Նիկոլ Փաշինյանը Նաիրի Հունանյանին օգտագործելով որպես խայծ գալիս է իր ավագ եղբոր մոտ և ասում, նրան բաց եմ թողնելու համաներումով, և ինչպես գիտես կան նաև այս անձնավորությունները, որոնք սա մի քիչ կասկածել է սա նույնպես, այս անձնավորությունը և եղբոր տղաները
որոնք կարող են Նայրին բռնել ճշմարտությունը իմանալ, բայց իրականում Լևոնը Նայրի պատրաստել էր այնպես, որ Ռոբերտն է իբր նրան հրահանգ տվել։ Եվ քեզ փուռն եմ տալու։ Դրա համար երկու եղբայրների 10 դրոպե տված հանդիպման ժամանակ Ռոբերտին առաջարկում է Նիկոլը 5 միլիարդը լրիվ կոպեկ կամ մուծում ես, կամ Նայրին բացեմ թողնում և ընտանիքը տալիս եմ փուրը։ Ահա թե ինչու համար է կոչվում այս ֆիլմը «Տվեց փուրը»։ Եվ այդպիսով ներողություն, այստեղ պետք է լինի 5 միլիարդ, չէ, ճիշտ է, 4 միլիարդ, ինչպես իրենք են նշում, 4 միլիարդ պետք է մուծվես, ճիշտ է այսքանը։ Եվ եթե մենք նայում ենք, ինչպես Անգլիայի թագուհին է շախմատ խաղում Պուտին, Բայդեն, Մերկել և այլն, դնելով շախմատին, թե ինչ անեն, աշխարհն էլ զարմացած է, հրեաներին եմ անգալիս, նույն այս տականքների տականքը դրել է շախմատներում սպիտակներ և սևեր և կատարում է իր ցանկալին։ Այստեղ Նիկոլին մի 2 միլիոն դոլար տալուց հետո Նիկոլը կլռի, բայց Ռոբերտից 4 միլիարդ կտանե։ Բայց սա միայն սկիզմն է։ Այս ամենի փուրը տալու իմաստը որն է։ Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածը ոչ միայն աղավաղեց Հայաստանը, դարձրեց ծաղր ու ծանակի ամենաաղքատ, ամենաընչազուտ երկիրը, նաև այդտեղ դարձրեց ինչ-որ քանակի մոտարապես 100 000 ընտանիքներով հաշված միլիոնատերերի, միլիարդատերերի։ Եվ այսօր պահն է, մինչև Հայաստանը թուրքերին հանձնելը, որպեսի այդ միլիարդներն էլ հետ տանի այս մարդկանցից, իբր Հայաստանը դեռ լինելու է քարտեզի վրա, և սրանց ստորաբար աղքատեսնելով, հասցնելով ամենաաղքատի մակարդակին, նոր միայն նստի ինքնաթիռը և Ստամբուլում վայրեշ կատարի։ Եվ միևնույն ժամանակ այդտեղ նաև փուրը կտրվի Նիկոլը, լավ կլինի այս ֆիլմը դիտեն և Ռոբերտը և Նիկոլը, իսկ Նիկոլը ինչպես փուրը կտրվի, այդ մասին կթողնեմ գաղտնի, որպեսզի Նիկոլը մտածի, թե ինչեր է կատարում, նաև նոյեմբերի 7-ին ուր է գնալու և փոխի իր խոսակցության ելևեշները համարցակորեն միայն հենվի Հայաստանի 30.4 տասնորդական 1000 քառակուսի կիլոմետրի վրա, որ այդքանն էլ լինելու է հայկական և ոչ մի մեղրիով կամ այլ տեղով ճանապարհ չի լինելու, մինչև Թուրքիան Տրապիզոնով մեզ ճանապարհ չտա ծով։ Եվ ֆիլմը, որը 2 տարի առաջ էի տեղադրել, որ Նիկոլի առաքելության հաջորդ փուլը դա լինելու է Հայաստանը վերածվի անարխիայի, ինչպես նաև այս կորոնավիրուսի ժամանակ ստիպողական բոլորին սրսկեն, և նույն ժամանակ Ռոբերտ Քոչարյան, Սերս Սարգսյան, ՀՀԿ-ի այն բոլոր անդամները, որոնք 5 հարկանի 200 սենյականոց տներ են կառուցել, բոլորին աղքատեսնի ամեքի վրա Լևոնն ունենալով ալիբի Նիկոլի միջոցով, և Հայաստանում չլինի որևէ մեկ նույնիսկ 1000 դոլար ունեցող։ Դրանից հետո տա թուրքերին և Հայաստանը և այս ողորմելիներին, որոնք գնացին Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածի այս խաղին։ Ահա թե ինչի համար Նիկոլը ոչ թե իր գործընկեր այս Վազգենի եղբորը և Դեմիրճյանի տղային է լավություն անում Նայրին, հանի որպիսի պատվիրատուն իմացվի, որ Ռոբերտն է, ոչ, նրանք Նիկոլին ընդհանրապես հետաքրքիր է միայն այն SMS-ները,
որը ստանում է Լևոնից եւ ճշգրիտ ձևով Նիկոլը կատարում է այդ ամենը եւ այս խաղում Նիկոլը մոտարապես մի 50 միլիոնի համար Ռոբերտին կտա փուրը եւ Լևոնը մնացած գումարները կմխսի եւ այդ պիսով կվերջանա նաեւ Ռոբերտ Քոչարյան կոչված այս տականքի կենսագրությունը նաեւ իր ազգուտակի։ Այդ թե ինչպես է Լևոնը կատարում ամեն ինչ, բոլորի մասին իմանալով ինֆորմացիա եւ ալիբի, ինչպես գիտենք նաեւ Հայաստանի արխիվները Մոսկվա ուղարկեց Կաչետկովին, ոչ մի երկիր արխիվները չի ուղարկել, ինչպես նաեւ գերմանական արխիվները Թուրքիա ուղարկեց, որ թուրքերը հետագայում հրաժարվեցին, որ ցեղասպանություն չի եղել, եւ այլն, ամեն ինչ Հայաստանում կատարվում է Լևոն Տեր-Պետրոսյան կոչված այդ տականքի միջոցով, Լենդրուշի միջոցով։ Եվ այսօր թե Նիկոլ լինի, թե այլն, բոլորը դրանք խաղալիքներ են։ Ինչպես նաև խաղալիքներ են Բևերը։ Բևերը նույնպես նրա ստեղծած մարդիկն են, Արապապյան, Վարուժյան, Սեֆիլ Վարուժյան եւ այն Ավետիսյան, Սեֆիլյան Ժիրիկ եւ մյուսները, դրանք բոլորը նույնպես Լևոնի ծրագիրն է, այդ մասին կխոսվի հաջորդ անգամ, լրիվ մեկնաբանություն տալով ամեն ինչին։ Համառոտ նորից ներկայացնեմ, որպեսզի բոլորիդ հասկանալի լինի, թե ինչ է Նիկոլը համաներում շնորում 8 սպանություն գործած մի տականքի, եւ եթե ցանկանում է մինչև վերջ չի ցանկանում իրականությունը իմանալ, թե ինչ է կատարվել այս տականքին, եւ միևնույն ժամանակ ինքը այցելում է Ռոբերտ Քոչարյանին, ինչի է Նիկոլը այցելում Ռոբերտ Քոչարյանին, ինչ է Ռոբերտ Քոչարյանին իբր նստեցնում, բաց թողնում, դրան ոչ թե հետաքրքիր է ոչ Հայաստանը, ոչ հետաքրքիր է Հայաստանի սահմանադրությունը եւ օրենքները, այլ նրան հետաքրքիր է որքան է հնարավոր գումար ինքը Լևոնի միջոցով տանի։ Բայց քորշունը լինելով ամենախիտրի եւ ամենա ինֆորմացված անձնավորությունը այս բոլորի մեջ, բացի Մարին Նարիմանովը, նա բոլորին թողնելու է, ինչպես ասում են, մեկ տրուսիկով, բոլորին, եւ Ռոբերտին, եւ Սերժին, եւ Նիկոլին, եւ թուրքերը գալու են բոլորի դոփեն եւ որպես աղքատներ գլխատեն, եւ այն ինչ տներ, պալատներ, որի մասին գումարներ որտեղ ունեք տեղյակել Լևոնը, այդ բոլորը միայն Լևոնինն է, դուք ոչինչ չունեք։ Եթե Լևոնին պետ լինի, Հայաստանը թուրքերը կգրավեն, 2 օր հետո թուրքերը Հայաստանը կազատեն, բոլորիդ գլխատելով այդ ամենը նորից կանցնի Լևոնին։ Լևոնը ունի իր կոնկրետ պայմանագիրը թուրքերի հետ, որ գումարներն իրեն, տարածությունը ձեզ, եւ դա Մասադի միջոցով թուրքերը չեն կարող չկատարել, իսկ Մասադը այդ գումարները մոտարապես արդեն $400 միլիարդ Լևոնից կմսխի, եւ Լևոնին Լյուդմիլայի եւ Դավիթի հետ միասին կգլխատի, որպեսի բոլոր հետքերը վերանան։ Իսկ այսօր Նիկոլը իրեն դրեց 3-րդ անգամ հարվածի տակ, գնալով Լևոնյան կեղտոտ խաղին, որ դա ժամանակավոր է իր հաշվի վրա նստելու այդ գումարները։ Իսկ Ռոբերտը համաձայնվեց 4 միլիարդ գումարը մուծվի, որպեսի Նայրին բերանը չբացի, եւ Ռոբերտը չի կարող ասել, որ Նայրին ոչ թե ես եմ ուղարկել սպանելու, այլ հրահանգը եղել է վերևից։ Այսքան։
Իսկ եթե մենք փորձենք ճիշտը գնահատել, ապա ոչ Սերժին, ոչ Ռոբերտին ձեռնը տու չէր, որպիսի գլխատվեին Դեմիրճյանը և Վազգեն Սարգսյանը. Վազգեն Սարգսյանը ինչ-որ տեղ թև ու թիկունք էր և Ռոբերտին և Սերժին. Եվ Վազգենին սպանելով և Ռոբերտը հասկացավ և Սերժը հասկացավ, որ բոլոր կապերով լրիվ կախված է Լևոնից. Միայն նրանք համաձայնվեցին գումար տանել, կատարելով նրա բոլոր սրիկայությունները. Սրանք բոլորը, դրանք գործիքներ են. Եթե մենք համարենք աշխարը, ապա Լևոնը աշխարում գործիք է. Իսկ Հայաստանում Լևոնը դա նույնն է, ինչպես Անգլիայի թագուհին, միակ ասողն է. Այստեղ այս գործիքներին օգտագործելուց հետո Լևոնը սրանց մի քանի անգամ սրել է, մի քանի անգամ նորից օգտագործել այս գործիքները, կտրող գործիք են, թե ինչ գործիք են, թե կրակող գործիք են. Հետագայում այդ գործիքները դեն են ետում և բերում են նոր գործիքներ, ինչպես տեսանք, բերեց շատ 90-ականներին պատրաստված այս տականքը, և նա կատարում է խուրջինը ուսին, ինչպես Լևոններ նշում 15 թվականին, խուրջինը ուսին կգա մեկը, որը կլինի Հայաստանի փրկիչը. Եվ իրոք Նիկոլը հանդիսանում է Հայաստանի փրկիչը, շատ կար ժամանակում ոչնչացնում Հայաստանը, որպիսի հայ կամ հայաստանաբնակների համար ցավալի չլինի. Միայն այդքանով է Լևոնը, Նիկոլը լավը սրանցից. Իսկ ընդհանրապես հիմա Նիկոլի ժամանակ և անարխիա է և անորոշություն. Սրանք ինչ-որ տեղ իրենց գումարների, իրենց ֆաբրիկաների, իրենց կուսակցությունների, անդամների, ունեցածների, տուն տեղ և այլն բարեկամների համար նաև մտածում են, քանի որ նրանք սրանք էին տալիս, որ բամեր ընտանիքները, բա այս ամեն ինչը ինչպես է լինելու։ Իսկ Նիկոլը ոչ մեկի առաջ այդ թուրքաջուդ լակոտների առաջ հաշվետու չէ, Նիկոլի հաշվի համարում արտասահմանում հատկապես Կանադայում միայն հաշվի համարի վրա Նիկոլի կնոջ Աննա Հակոբյանի համարի վրա նստի գումարն էր։ Ահա այն սխեման, որով Լևոնը իբր ասում էին հին մեռած լեզուների ուսումնասիրող է, բայց նա ամբողջությամբ ուսումնասիրել է անգլիական խաղը և այն կեղտոտ խաղը, ինչ կատարում է Հայաստանում, կարուսելաձև 30 տարում 30 անգամ կարուսելը պտտեց, այդպես էլ չհասկացակ նա ինչ է կատարում և ով է իրոք Հայաստանում հիմնական պատվիրատում։ Ահա թող այս ֆիլմը նայի և Ռոբերտը, քանի որ իրենց խոսակցության մասին ես և մենք գիտենք, նաև թող դիտեն բոլորը։ Նաև մեկ լուր հայտնեմ ձեզ, ինչ եմ անդադ ես խոսում։ Ոչ միայն անդադ ես եմ խոսում, սրանց հետո մինչև վերջ միայն ես եմ խոսելու։ Հենց իմ խմբի անդամներին, ինչպես գիտեք, մենք 3 խումբ ենք և բժտամներ, բժտամը այդ մարդ այլևս չկա, այդպիսի մարդ գոյություն չունի, ինչպես նաև իմ խմբի բոլոր անդամները բացի ինձնից, նրանք Եվրոպայից, 2-ը Ռուսաստանից, մի 2-ը արաբական երկրների Չինաստան և Հնդկաստանից, բոլորը մեկնել են լատինական Ամերիկա, փոխել անուն ազգանունները, ինչպես բժտամը։ Եվ մնացած 2 խմբերի նույնպես նույնն է սպասվում։ Չգիտեմ հասկացակ նաև ասելուս իմաստը ինչի նրանք և ինչի չեմ ես փոխում։ Ես մշեցի կանգնած էլ կմեռնենք։ Իսկ այս տականքին դրա համար նախորդ ֆիլմում նշեցի, Վանոս սատկեց, գոնե սրան տեղում սատկեցրեք, Ռոբերտ Քոչարյանը իր տարած 20 միլիարդով ավելի մեծ հերոս կկոչվի, եթե Լևոնին գլխատի, քան այսօր
փրի առաջ կանգնած լավաշի նման ծեփելու են փրին եւ ընտանյոք հանդերձ վառեն։ Նույնը Նիկոլ քեզ է սպասում։ Հորդ ասացի, հերդ չլսես, որպեսի քեզ գլխատեր, գոնե ընտանիքդ փրկեր։ Իսկ հիմա երկու եղբայրներով փրկեք եւ ձեզ եւ Հայաստանը։ Ձեր հայրը դա կեղտոտ սրիկա, աշխարհի ամենասրիկա լկտի անասունն է, անասունների անասունը։ Գոնե եթե նա այդքան սրբություն չուներ, գոնե այն արգանդում, որտեղ 9 ամիս մեծացել էր, գոնե նրա ազգին, ցեղին պետք է չկպչեր, կամ այդ աստիճանի չկպչեր։ Իսկ ձեզ կրիսների նման օգտագործել է եւ այսօր կրիսների նման Ռոբերտին է փուրը տալիս, հաջորդը դու ես, Նիկոլ, հիշի։